երբ սկսվեց այս խառնաշփոթը կամ տեղահանումը, ցեղասպանությունը, ոնց ավելի ճիշտ է։ Իմ հերս, մերս, մեկ էլ երկու քուրս ընդեղ էին։ Եկան քուրս, բան, Երևան մեկը մնաց, վարձով մեկն էլ բանով, Աշտարակ, իսկ մերս ու աղբերս էլ, բան, հաշմանդամ, երկրորդ կարգ։ Մերս մինչև մի ամիս մտածմունքի բան մահացավ։ Հիմա այդ աղբերս իմ մոտ է, իրան չեմ անում այդ բանի մոմենտ էլի, իրան նայող ա պետք անպայման, խնամքի մոմենտը։ Ինձի պիտի տան, չէ՞, խնամակալ, համ էլ այնտեղ տուն, մուն, մեծ տղեն էլ ես եմ։ Դրան ոնց պիտի անենք, էդի չգիտեմ։ Մի հատ խորհրդատվություն ունի, տենակ էդի ոնց անում, գնացի ստեղ, ընդ ոչ մի բան չկա։ Ստուգ էլ թողել են, դե այս զիլի մեջ են եղել, զիլ ավտոյի մեջ, շեշտով, մեշտով, երևի մեր ստեղ էլ հիվանդացավ լավ, մրցեց, էլի դե 3-4-5 օր եկել են։ Հիմա աղբերս իմ մոտ է։ Իրան եթե բնակարան ասնի, իրանը խնամակալ էլի պետք է, այդ հարցը ոնց պիտի լինի, էդի չենք կողմնորոշում։ Բայց անպայման իրան խնամակալ պետք է, որովհետև ինքը չի կարա մենակ էլի։ Դատարան դիմել ենք այսօր, վաղը, այսօր, վաղը, հեսա 3 տարի ա գնում ա, հələ ոչ մի բան չկա։